Ես արդեն նշեցի, որ որևէ գործ չկա։ Մտահոգություն չունեք, եթե դատախազը նման մեղադրանք է Եվ Փաշինյանի ասածից հետո փաստորեն դա եղավ։ Ի՞նչ մեղադրանք եք կարդում։ Դե փաստորեն դատախազությունը այդ զրույցն է, չէ՞, հրապարակել։ Ես ճիշտ ասած տեղյակ չեմ։ Ես արդեն նշեցի, որ դե դատավորության հետ կապված ես առաջին անգամ լսել եմ մամուլից։ Թե ինչ են քննարկել, կարող են 1000 հոգու անուն տված լինեն գործող անցնող մարդիկ։ Ես ամեն դեպքում որևէ ես այդ գործով կամ այլ գործերով որևէ մեկին չեմ ճանաչում, անգամ անուն ազգանունները չգիտեմ, այսինքն ում մասին է խոսքը ընդհանրապես։ Դուք բացառում եք, որ գլխավոր դատախազը չգա ազգային ժողով։ Եթե դուք ԿՊ-ի դեմ խոսեք, եթե դուք շարունակեք դիմադրել։ Հիմա ինչպես եք ուզում, որ ես դա բացառեմ կամ հաստատեմ։ Ոչ բացառում եմ, ոչ հաստատում եմ։ Ինչ պահվածքից է Եթե դուք ԿՊ-ի դեմ կխոսեք, եթե դուք Փաշինյանի Տեսեք, ԿՊ-ի դեմ խոսել չկա։ Եթե ես մշտապես առաջնորդվել եմ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության գաղափարներով, որդեգրած սկզբունքներով, եւ եթե դրանք կհակասեն Քաղաքացիական պայմանագիր կուսակցության որևէ անդամի, դա իր խնդիրն է, բայց դա երբեք չի կարող հակասել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության սկզբունքներին հայտարարած եւ հեղափոխության բերած արժեքներին։ Ես բացառում եմ դա։ Եթե որևէ մարդիկ կարող են նեղսրտել, որ ես խնդիրների մասին բարձրաձայնել եմ, կներեք, ուրեմն իրենք չեն հասկանում, թե Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ինչու է ստեղծվել, ոնց է ձևավորվել եւ ինչ նպատակներ է դրել իր առաջ։ Այսօր Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում կան մարդիկ, ովքեր ոչ հեղափոխության հետ կապ ունեն, կներեք, անգամ դեմ են եղել հեղափոխությանը կամ ընդհանրապես չեն մասնակցել կամ շեղվել են կամ հետագայում են միացել թիմին։ Ես նորմալ եմ նայում, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կարող է մեծանալ եւ ունենալ նոր անդամներ։ Շնորհակալ եմ։ Ես որևէ բան չեմ ակնարկում։ Տեսեք, ես ակնարկով եմ խոսել։ Որևէ ակնարկ չեմ արել։ Շնորհակալ եմ, մի հետապնդեք ինձ։ Վիրավորված եք, նեղացած եք, ԿՊ-ի Ես չեմ ուզում նման դաշտ մտնել։ Խնդրում ինձ մի հետապնդեք, ես վերջացրեցի։ Այսինքն Ինչ հարց ունեք։ Ես բոլոր հարցերը արդեն պատասխանել եմ, չեմ ցանկանում այլ մեկնաբանություն անել։ Որտեղ հնարավոր է կալանավորեն եւ Փաշինյան ընտրություններից առաջ ցույց տա, որ ինքը կոռուպցիայի դեմ անզիջում պայքար է մղում։ Արդեն նշեցի, որ որևէ բան ոչ հաստատում եմ, ոչ բացառում եմ։ Որևէ բան չի բացառում։ Մեդալ կտամ ձեզ, պարոն Սարգսյան։ Դուք ինձ մեդալ պիտի տաք։ Բայց կոռուպցիայի գնով։ Պարոն Սարգսյան,